Մենք խոսենք շրջաբերականից, ի՞նչ խնդիր կա։ Կեղծիկը հերքելուց հեշտ բան չկա։ Չնայած այս ամբյոնից էլի եմ ասել, այդ ելույթը չգիտեմ ոնց եք բաց թողել, բայց լավ, շատ լավ, ձեր ասացի մեջ ճշմարտություն է երկու բան, այո, դաշնակցությունը ժողով անում է, Էվրիկա, այո, դաշնակցությունը շրջաբերականների չեցնում է, Էվրիկա, ավելին, 004-ը չի է մենակ, շուրջ 300 է այդ հաշվետու շրջանինը, շուրջ 300 շրջաբերականներ, ով կարա հերքի շրջաբերականներ, որ իջեցնում ենք, իջեցրել ենք, մնացածը, էլ ոնց ասենք, որ կեղծիքա, ոնց ասենք, այսինք քանի անգամ ու քանիսս պիտի հերքենք, ու ոնց պիտի հերքենք, ավելի ուղիղ չէ, Գեղամ Մանուկյանի ձեր մեջ բերածը հաստատում է իմ ասացները, էլ ոնց հերքենք, որ ոչ, հերքում եմ, դաշնակցությունի ժողովներում չի քննարկում Հայաստանի և Արցախի ինքնիշխանությունը, այլ պետությունը զիջելու, ոչ, դաշնակցությունը չի կարծում, որ մենք սահմաններ պիտի չունենանք, հերքում եմ, ոչ, դաշնակցությունը չի կարծում, որ մենք, օրինակ, Թուրքիայի հետ հարաբերությունները պիտի երբեք չկարգավորենք, հերքում եմ, էլ ոչ հերքեմ, եթե ես քանից հետո չեք հասկանում, կներեք, ես էլ չեմ պատրաստվում, եթե գործընկերներից կոչեմ անում, երբեք չանադառնալ ես թեմային, ինչքան կարելի է, մի հատ բան ասեմ, էլի չեմ ուզում ձեզ խորհուրդամ, այդ հարցերում դուք լավ եք, բայց այն նոր տեխնոլոգիաներով, այն AI-ի օգտագործմամբ կեղծիկները ձեր մոտ ավելի լավ են ստացվում, ժողովուրդ ջան, այն ռուսերեն բանը, որ բաներ եք տարածում, սենց փնտի գործեր մի արեք, խնդրում եմ, հիմա, գալիս եմ դրան, Վահագն Ալեքսանյան, գալիս եմ դրան, հիմա դուք ես ժողովրդին ինչ եք ուզում ապացուցեք, ուզում եք ապացուցեք, որ դաշնակցության դեմ փաստ ունեք, որ հակապետական գործունեությունը ծավալում, ու ստեղ թողում եք մենք գանք ելույթներ ունենանք, թողում եք բան անենք, ազատ շրջենք ու բան ոչ մի գործ չեք ձեռնարկում, լավ այսքան պրիմիտիվ կարելի է լինել, ու որ ես թեման եզրափակեմ, 2019-ին ձեր կրթության նախարարը տարածում էր նեոբոլշևիկյան ամենակեղծ հաստատխտերից մեկը, իբրև Արամ Մանուկյանը նամակագրե Թուրքերին, Անդրանի Կոզանինել հանձնել է, ձերը այդ մակարդակն է, առաջին անգամ եք աչքին գնում կեղծիքներով, եթե մենք դաշնակցին իր գործերը թողի ու սիվիքի ամեն ասացը հերքի, ուր կհասնենք, էլ բանը գործ չենք ունենա, որ 30-ը Վահագն Ալեքսանյանին ինչ կա ջանը սաղ, կարա տենց բան գրի, ինչն է խնդիրը, բա մենք այդ գործ-մործ պիտի թողենք ու քանի անգամ պիտի հերքենք, Ռուբեն Ռուբինյան, քանի տասնյակ անգամ, ասեք, եթե ինչ-որ թիվ կա, ես պատրաստ եմ, կգամ այդքան կհերքեմ, որևէ դուք ստեղ խնդիր չունեք, հիմա գանք եմ միս ձեր ելույթի երեկվա ասացին, խորհրդավոր հայացքով նայում է մեր կողմը, ու ասում է, եկեք տեսնենք ով բան է, հոկտեմբերի 27-ի շահառուները, ովքեր են, ու ընդեսեք ոնց է կապը տալի, երկաթ բետոնյա տրամաբանական կորելացիան, ասում է, Նարի Հունանյանը նախկին դաշնակցական էր, Նարի Հունանյանի առարկների համար մենք կրում ենք ճիշտ այնքան պատասխանատվություն, ինչքան կրում ենք Հովիկ Աղազարյանի քվեարկությունների համար։ Այդ ճիշտ այդքան։ Հանկարծ մի անգամ չհամարձակվեք Արցախը հանձնելուն էլ ասեք դաշնակցություն արա, որտեղ Հովիկ Աղազարյանը նախկին դաշնակցական է։ Այդտեղ խնդրում եմ հանկարծ չգնաք։ Բայց ես շատ կողմ եմ այս թեման, որ բացել եք, շատ ուրախ եմ, շնորհակալություն, այս հոկտեմբերի 27-ի շահառուները, եկեք պարզենք, էլի, ովքեր են հոկտեմբերի 27-ի շահառուները, որ այս թեման էլ փակենք, էլի չգաք հաջորդ անգամ, տենց խրողտ ու խորհրդավոր հայացքով նայեք մեր կողմ, ասեք ովքեր են շահառուները, հոկտեմբերի 27-ին համազգային ողբերգությանը, պետության այո գլխատմանը, այդ խառը իրավիճակում, երբ որ ստեղ դեռ պատանդներ կային, մի խումբ մարդիկ այդ ժամանակվա երկրի ղեկավարին ներկայացնում են այս ցանկը, մեր հայրենակիցներից ով որ չգիտի, այս ցանկը, ասում են, այս մարդկանց պիտի պաշտոն տակ, թե չէ, բան կանենք, երկրում խառնաշփոթ կառաջանա, ցանկից 5-2-ին պաշտոն եք տվել, մեկն էլ Անդրանիկ Քոչարյանը դիմացս նստած, հիմա ես եմ հոկտեմբերի 27-ի շահառուն, թե Անդրանիկ Քոչարյանը, ասենք, տրամաբանությունն եմ ուզում հասկանալ, բայց ես քանով էլ չի եզրափակվում, բոլոր մեր հայրենակիցներին, բոլորին, ում հոկտեմբերի 27-ը հետաքրքրում է, խնդրում եմ, թող գնան համացանցում բարեբախտաբար լուսավորյալ դարա, չեք կարող թաքցնել, որոն են Վազգեն Սարգսյանի եղբոր 2020 թվականին տված հետևյալ վերտարությամբ հարցազրույցը, այն արտաքին ուժերը, ովքեր կազմակերպեցին հոկտեմբերի 27-ը, կանգնած են այսօրվա իշխանության թիկունքին, ես չեմ ասել, Վազգեն Սարգսյանի եղբայրնա 2020 թվականի դեկտեմբեր, բառացիորեն մարդը ասում է, հոկտեմբերի 27-ը կազմակերպվել էր նրա համար, ինչ որ 20 տարի հետո արեցին, բայց մինչև վերջ իրենց ծրագրի նպատակին չեն հասել, այստեղ հարց են տալիս, դաշնակցությունը հարցականի տակ են դնում դաշնակցության մասնակցությունը պատերազմին, դուք ուղակի օգտվում եք մեր ամոթ ունենալու զգացումից, ուրիշ բան չկա,
Ուղղակի օգտվում եք նրանից, որ ամանչում ենք ամեն անգամ գանգ կանգնենք, ասենք այսքան զոհ են ունեցել, ամանչում ենք գանգ կանգնենք, ասենք 90-ականների Արցախյան առաջի պատերազմին, Արցախի Դաշնակցության կառույցի ամեն 4-րդը, Հայաստանի այդ ժամանակվա կառույցի ամեն 8-րդը նահատակվել է, ամանչում ենք գանգ կանգնենք, ասենք, որ շուրջ 500 զոհ ենք տվել, ամանչում ենք գանգ կանգնենք, ասենք, որ այստեղ հիմա պատգամավորներ են նստած, որ կյանքի վնաս հասնող վիրավորումներ են ստացել պատերազմների ընթացքում, ամաչում ենք ուղակի, մտացում ենք, այդպես չի կարելի անել, բայց երևի սխալ ենք անում, ձեզնից այդ պիտի սովորեինք, ձեր գործընկերը, հա, հետո կհարցնեք կամ ելույթը կլսեք, ես գիտեմ պատերազմների դաշնակցություն ուր եղել, բոլոր պատերազմներին գիտեմ, այդ ձեր ուր լինելն է հարցական, հիմա, դուք իրականում, շնորհակալ եմ ես ձեզնից, որ դուք սենց ատելությամբ, նեոբոլշևիկյան ատելությամբ խոսում եք դաշնակցությունից, ինչքան խոսեք Վահագն Ալեքսանյան, Արտուր Հովանիսյան, Ռուբեն Ռուբինյան, ենքան մեզ լավ, գիտեք ինչի, երեկվա Նիկոլ Փաշինյանի բանից, ելույթից բան կանենք, որ ամփոփենք, 3 թեմայի անդրադարձավ, 3 թիրախ ունեք, 3 թիրախ, կամավորը, բայց որ կամավորը, Սողոմոն Թելիրյանը, Թուրքիայի ղեկավարներին մահվան դատավճիռ իրականացված կամավոր Սողոմոն Թելիրյանը, Հայաստանի բանակը և անկախության հռչակագիրը, մի հատ կբացատրեք, ո՞նց են ձեր Էրդողանի, Ուղալևի թիրախները միշտ նույնը, այդ կբացատրեք, ո՞նց է տենց լինում, որ ես ամբողջ աշխարհում պտտվում եք, ու նույն 3 թիրախներին եք միշտ խփում, ո՞նց է տենց լինում, որ մենք ձեր համար ենք մեկ թշնամի, մենք Թուրքիայի ու Ադրբեջանի, այդ տենց ո՞նց է տենց համընկնում լինում, թերևս այսքանը։